В Ненацминском муниципалитете закончился сбор урожая морковки и свеклы. Сбор урожая морковки начинается в конце сентября и длится до середины октября. В отличие от картофеля, выращивание морковки происходит исключительно вручную и требует намного больше труда. По словам сельчан, из-за сухой урожайности в этом году по сравнению с прошлым годом средняя. Те, у кого была возможность орошать поля, у них хороший урожай. Համեմատական բիրքը այս տարի ամեն տարվա բիրք չէ, բայց այս տարի ավելի լավ էր, քան անցած տարի, գոնե 5 էր։ Անցած տարի բիրքը շատ էր, ինչ է գար, այս տարի քիչ է, գինը մեկ ճյուղ բարձր է, ավելի հարմար է։ Լավ է, օրվա հանածը, որ ինչ որ հացուցի արդեն պատրաստ էր, ծախվի է։ Գելենտները միշտ կան, ամեն օր ճարիլա ենք, վարան ծախսեղի է, չեղե չէ, բայց համեմատական այս տարի գին օր կա, արդեն հեշ մի բան է, այսքի կան շատ չի էր վայրած ծախսը, անցյալ տարի ծախսերանք, ճարեցինք 1000 ձևի, բայց գին չէ գար, կիլոն 20 կապեկ, 25 կապեկ էր։ Ու ինչ կենեք, մենակ ծախեք կդը փոխանակեք հագը։ Փոխանակենք կալորով, շաքարով, սոդայով, սաբոնով, ամեն ինչով։ Մենք հերոփուրջուղը 30 կապեկ է գուտայինք, իրենց կհաղաչեինք, բայց հիմա մանդրը գուտանք 30-ի։ Փոխանակում ագենին, ալուր գփերին, շաքար գփերին, սոդա գփերին, ամեն ինչը կենինք ստե։ Ջուր չունինք, ջրի հնար չունինք, այդիկ աստու դված բան է, աստված դե կամեցավ թոնգենեկը, դե չէ մենք ջուր չունինք ջրելու, որոքման ջուր չէ գա։ Փորձելուղին ու տագին բերքը շատ վատ է, այս տարի չէ գա բացարձակ։ Ինչ որ ամ, ինչ որ կա մանդրը, թոն չէ գա, բան չէ գա, որ բերք է, նույն բաննա քարթոլն է։ 80 կիլո տավինք, դա մեր շոկը մալու կարնի ժողովուրդը, 140 կիլոյի են արը, 100 կիլոյի, բայց մեգալ գեղանը կսեմ 60 կիլոյի, 65 կիլոյի, չի դիմ։ Մեստեղ շուգա է, ինչ է բանը, որ ժողովուրդը հազն է, իրենց ավելի լավ գալի, կաստե ժողովուրդին կտանջվի, այմ ես բանորջալի տարինք անասում ու ջուր չակ, անձրև չերավ, չեղավ, բայց ջուր օրալի ճարային քորամ գալիր, եվ որ հարմարություն ունի ճարից եղավ, եվ որ չունի, բամմա չեղավ։ Ես տարի փրջուլուն ու տագը գին ունի լավ, 70-ից մինչև հեմի լարիմ է դարձե, տագը 50-ից մինչև հեմի 60-70 է, փրջուլուղը պիրկել լավ չեր, բայց գինը թանգ է, բայց անցած տարի լավ փրջուլուղ կար, գին չունիր, 30 թետրի։ Как сказали жители, урожай морковки выдался лучше, чем урожай свеклы. Жители часть полученного урожая морковки продают, а часть меняют на муку и на сахар. Сейчас, по данным нашего опроса, килограмм морковки стоит от 70 до 90 тетри, а килограмм свеклы от 40 до 50 тетри. Отметим, что выращиванием морковки и свеклы в основном занимаются жители сел Гондуринской сельской общины Ненацминского муниципалитета.